Վեհարանի նորոգյալ շենքում ամենայն հայոց հայրապետը հյուրընկալեց մի խումբ ճարտարապետների։ Վեհարանի ներքին հարդարման ճարտարապետ Աշոտ Արշակյանի հրավերով նրանք շրջայցի նպատակով եկել էին նոր Վեհարան, որի գրեթե 10 տարի տևած շինարարական աշխատանքներն ավարտվեցին սեպտեմբեր ամսին։ Հենց նախասրահից հյուրերի ուշադրությունը գրավեցին սպիտակ մարմարե աստիճաններն ու բազրիկները։ Կեսօրին ներս թափանցող արևի լույսի ներքո դրանք ավելի արտահայտիչ տեսք ունեն, ասում է Աշոտ Արշակյանն ու պատասխանում ճարտարապետ գործընկերների տարաբնույթ հարցերին։ Նրանց հետաքրքրում էր ամեն ինչ՝ նյութից, մտահղացումից ու իրականացման դժվարություններից սկսած։ Բուխարիները նոր չեն կառուցվել, դրանք եղել են նաև նախկինում, պարզապես հիմա ավելի ժամանակակից լուծում են ստացել։ Որոշ սրահների պատեր ծածկված են դեկորատիվ տեքստիլով, դրանք եվրոպական բարձրակարգ արտադրողների գործեր են, ասում է ճարտարապետը։ Վերևի հարկաբաժնում անմիջապես ուշադրություն է գրավում հին խաչքարը, այն 17-րդ դարում ստեղծվել է Ղարաբաղում։ Վերականգնումից հետո նոր վեհարանում է տեղադրվել, քանի որ քարի տեսակն այնպիսին է, որ բացօթյա պայմաններում շատ արագ կքայքայվեր, բացատրում է ճարտարապետը։ Փայտե հատվածները, հատակը, կահույքը հայ մասնագետների էսքիզների և նախագծերի հիման վրա կառուցել են իտալացի վարպետները։ Դրանք հիմնականում ընկուզենու և հացենու փայտից են, և որևէ սինթետիկ լաքով պատված չեն։ Այդ պատճառով էլ բնական փայտի հաճելի բույրը տարածված է ամենուրեք։ Բարդ, երկարատև, բայց պատվաբեր աշխատանք է, որը կարծում եմ, որ արդյունքի առումով բավարար պետքա որ լինի։ Իսկ իմ կոլեգաները, ովքերի մեջ աշխատեցին, տանջվեցին, նաև ես տանջվեցի, եւ դա բնական է, ամեն ինչ ճիշտ էր եւ հաճելի։ Վեհարանի թանգարանային սրահում ճարտարապետներին հիացնում են հեղինակային հին ու նոր բացառիկ աշխատանքները։ Դրանք թանկարժեք նվերներ են, որոնք ցուցադրված են բարձրակարգ անվտանգության համակարգով ապահովված ցուցափեղկերից ներս։ Ոսկեձույլ այբուբեն, ծաղկյալ խաչ, ադամանդազարդ գավազաններ։ Դրանք տարբեր ժամանակաշրջաններում հայոց հայրապետներին բարերարների կամ հեղինակների կողմից ընծայաբերված նվերներ են։ Օթանցիկ կամարակապ միջանցքով հյուրերը հասնում են նաև նոր կառուցված հանդիսությունների մեծ դահլիճ, որի հեղինակը ճարտարապետ Հրաչյա Պողոսյանն է։ Հրաշալի է, որ քարը ներս է մտել, ասում են ճարտարապետները, տեսնելով իրենց գործընկերոջ մտահղացումը, իսկ այս ձևաչափով հանդիպման նպատակն Աշոտ Արշակյանն այսպես բացատրեց. Բազմիցս ասում ենք, որ ճարտարապետներին չեն ճանաչում և գնահատելու առիթներ չի լինում և դրական և բացասական առումով, իսկ սա այս ֆորմատը հենց նպաստում է նրան, որպեսզի այո, և քննադատություն լսեն, և գովասանքի խոսքեր, որ հետագայի աշխատանքային պրոցեսը ավելի բարենպաստ լինի, ավելի արդյունավետ լինի։ Շրջայցի ավարտին ճարտարապետներին ընդունեց նաև ամենայն հայոց հայրապետը։ Համառոտ ներկայացրեց շենքի պատմությունը և լսեց ճարտարապետների առաջարկները, նկատառումները։ Նա նաև կոչ արեց ճարտարապետներին հոգևոր բնույթի իրենց ճարտարապետական առաջարկներն անել եկեղեցուն, և առաջարկները չուշացան։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։